Աչի դե վրոզ եք, ինչ եք, մի քիչ էլ նստեք, գնայինք էլ, ինչ մի հելակ ոտավորվակ։ Այս սալատը դնում եմ, կտանես երեխեքը կուտեն։ Մի դիր, աղջի։ Մենք չենք ուտելու այդքան, հա, անտար կտանես։ Տենք ամանները Հա, ոտու ձեռ չունեմ, անցի աղջի, լավ դե։ Արտուրիկ, մի հատ եկեք օգնեք սեղանը հավաքենք։ Արա, այս սոկերը հերիք ա կրճես։ Հա, բերում սաղամանները կուլոնում էստեղ, տղա, դիրն դե հետո կվերցեմ։ Մի հատ Ձյանքուրիկին գնա հարցրու կարող ա գա կոֆե խմելու։ Էս կոֆեի բաժակները նոր եմ առել, տեսել ես, նա ինչ սիրուն ա։ Ձյան, սանիկ են քսեին եկե մեր տուն։ Էս սանիկներիս հետ շատ-շատ լավ եմ։ Ասենք, այդքան քավորություն ենք, չէ՞ արե, մի հինգ հատ սանիկ ունենք, աղջի, սաղ քրթի շուն դուրս եկան։ Ամենալավը էս Անուշենց հետ ենք։ Ձյան, մի հատ անեկդոտ եմ պատմում, էնքան եմ ծիծաղացել։ Աղջի, ուրեմն սամալյոտի մեջ ստյուարդեսան անվտանգության կանոններն ա մարդկանց սովորացնում, այդ գոտին կապեք, այդ շնչառական բաները դրեք։ В общем, սովորացնում ա, բան, միկրոֆոնը մոռանում ա անջատի։ Էս լյոտչիկներն է իրար մեջ խոսում են, բա հեսա մի հատ մեր չայը խմենք, գնանք ստյուարդեսային էն բանից անենք։ Ուրեմն էս ստյուարդեսան խառնված, վատացած վազում ա այդ սամալյոտով, որ գնա միկրոֆոնը անջատի, ոտը սենց սոտա տալիս ընկնում ա։ Կողից մի հատ մարդ ասում ա, աղջիկ ջան, մի վրազի, նրանք հələ չայ են խմում։